Շախմատում մի իրոշալի հասկացություն կա, ցայտնոտ է կոչվում։ Երևխաղացողը ժամանակի սղություն է ունենում, չի կարողանում կամ չի հասցնում քայլերը նորմալ հաշվարկել և սխալները թույլ տալիս։ Հիմա այս ընդդիմադիր պատգամավորները, որոնցից կամ որոնցից շատերի ընտանիքի անդամները կամ պապաները մեղադրվում են տարատեսակ հանցագործությունների մեջ, ցայտնոտի մեջ են, որովհետև Վերթը ասել է իրենց տներին և շատ քիչ ժամանակ ունեն թալանած գույքը տնօրինելու, նույնիսկ ազատության մեջ գտնվելու։ Իսկ ցայտնոտը ծանր բան է, խառնվում ես իրար, և սխալը սխալի հետևից թույլ տալիս։ Հիմա սրանք առավել վտանգավոր են, հաշիվ չեն տալիս իրենց համար ոչ մի առարկի համար, ինչ ուղի կարող է լինել, նույնիսկ անդառնալի հետևանքներով։ Առաջարկում եմ, սրանցից առավել վտանգավորներին և ոչ ադեկվատներին, օր առաջ մեկուսացնել հասարակությունից, այլապես վաղը կարող է շատ ուշ լինել։ Հոգրակը չենք ընկել սրանց ձեռքը, թե պատգամավորական անձեռնմխելություն ունեն, ինչն իրենց կարծիքով ենթադրում է անսահմանափակ լկտիություն։ Սրանք վաղուց վանից խաղում են երկրի հեղինակության հետ։ Գրառումը իր Facebook-յան էջում կատարել էր Սևակ Մուսաթյանը։ Երևանի քաղաքապետարանի նախկին պաշտոնատար անձանց կողմից պետությանը պատճառված 308 միլիոն 652 հազար դրամ վնասն ամբողջությամբ վերականգնվել է։ Առաջին կետը ԵՄ-ը գրում է։ Երևանի քաղաքապետարանի նախկին պաշտոնատար անձանց կողմից կատարված չարաշահումների փաստի արդիվ քննվող քրեական գործով պարզվել են էական նշանակություն ունեցող մի շարք հանգամանքներ, այդ թվում պետությանը պատճառված վնասի չափը։ Ինչպես հայտնում են քննչական կոմիտեից, նախաքննության ընթացքում բավարար ապացույցներ են ձեռք բերվել Երևանի քաղաքապետարանի մի շարք նախկին պաշտոնատար անձանց կողմից, ինչպես պաշտոնեական լիազորությունները չարաշահելու և պաշտոնեական կեղծիք կատարելու, այնպես էլ պաշտոնեական անփութություն կատարելու վերաբերյալ։ Քննությամբ պարզվել և հիմնավորվել է, որ Երևան քաղաքի Փիրումյաններ փողոցի 13/15 և 13 հասցեներում գտնվող համայնքի սեփականություն հանդիսացող 2000 քառակուսի մետր և 3500 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով հողամասներն առանց հրապարակային սակարկությունների ուղակի պատճառով կադաստրային արժեքով 2010 թվականի փետրվարին և 2011 թվականի հուլիսին օտարվել են, ինչի արդյունքում պետությանը պատճառվել է անձնապես խոշոր չափի 308 միլիոն 652 հազար դրամի վնաս, որը նախաքննության ընթացքում ամբողջությամբ վերականգնվել է։ Ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ Երևանի քաղաքապետարանի ճարտարապետության և քաղաքաշինության վարչության պետին նախկին տեղակալին մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով և 314-րդ հոդվածով։ Իսկ Երևան քաղաքի նախկին գլխավոր ճարտարապետի ճարտարապետության և քաղաքաշինության վարչության նախկին պետի նկատմամբ ՀՀ քրեական օրենսգրքի 315-րդ հոդվածի 2-րդ մասով քրեական հետապնդում չի իրականացվել վաղեմության ժամկետներն անցնելու հիմքով։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Իրանի նավթի նախարար Ջավադ Օջին ասել է, որ իր երկիրը պատրաստ է թուրքմենական գազը Հայաստան տեղափոխել Սվոփ համակարգի շրջանակներում։ Այս մասին նախարարն ասել է ամփոփելով Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի հետ հանդիպման արդյունքները։ Շուտով մենք լավ արդյունքների կհասնենք երկրի գազային ցանցի բարձր թողունակության շնորհիվ։ Այսօրվա բանակցությունների ընթացքում լավ պայմանավորվածություններ են ձեռք բերվել գազի արտահանման ավելացման, նավթաքիմիայի և երկկողմ հարաբերությունների համակողմանի զարգացման վերաբերյալ, ասել է Ջավադ Օջին։ Նա հայտնել է Իրանի գազի ազգային ընկերության պատրաստակամությունը ավելացնելու գազի արտահանումը Հայաստան։ Հանդիպան ընթացքում քննարկվել է գազ էլեկտրաէներգիայի դիմաց ծրագրի նոր համաձայնագիրը։ Նախարար Սանոսյանը առաջարկներ է ներկայացրել համաձայնագրի վերակնքման հետ կապված։ Իրանական կողմը կպատասխանի ներկայացված առաջարկներին և համաձայնագիրը կկնքվի։ Քննարկվել են նաև նավթավերամշակման և բիտումի արժեքի հետ կապված հարցեր։ Գնել Սանոսյանը հանդիպել է նաև Իրանի ճանապարհների և քաղաքաշինության նախարար Ռոստամ Ղասեմիի հետ։ Քննարկվել են իրանական ընկերությունների Հայաստանում աշխատելու հնարավորությունները, քննարկվել են նաև բեռնափոխադրումների հետ կապված հարցեր և պայմանավորվածություն է ձեռք բերվել վերացնել առևտրաշրջանառության ավելացման խոչընդոտները։ Այս համատեքստում շատ ենք կարևորում Սյունիքում կառուցվող ճանապարհները, որոնք շուտով ավելի հարմար կդառնան իրանական բեռնատարների համար։ Առաջիկայում, երբ աշխատանքներն ավարտվեն, տնտեսապես ավելի շահավետ կլինի այս ճանապարհներով երթևեկելը, ասել է Գնել Սանոսյանը։
Կան որոշ տեխնիկական մանրամասներ, որոնք կողմերը պետք է համաձայնեցնեն, ասել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը պատասխանելու հարցին, թե ինչու չի կայացել մայիսի 16-17-ին նախատեսված սահմանազատման հանձնաժողովի նիստը։ Ուսում են, որ մեր հանդիպումը վերջապես կկայանա առաջիկա օրերին կամ շաբաթներին, ասել է Արարատ Միրզոյանը։ Նա կրկին նշել է, որ Բաքվի առաջարկած կետերը չեն հասցեագրում հավանական և ակնկալվող խաղաղության պայմանագրի ողջ օրակարգը և առկա խնդիրների ամբողջական շրջանակը։ Եվ այս առումով մեզ համար կարևոր է քննարկել իրավունքների և ոտանվտանգության հարցերը Լեռնային Ղարաբաղում, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը։ Մենք կարծում ենք, որ կարևոր է շարունակել խաղաղության պայմանագրի շուրջ այս բանակցությունները։ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության շրջանակներում և մանդատի համաձայն։ Մինչ այժմ մենք Ադրբեջանի կողմից այս կետերի վերաբերյալ դրական արձագանք չենք լսել, ասել է Արարատ Միրզոյանը։ Այն բանից հետո, երբ Հայաստանի կառավարությունը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներից մեկի միջոցով 6 կետ ուղարկեց Բաքվին, խաղաղության պայմանագրի նախապատրաստման տեմպերը նկատելիորեն դադարեցին։ Իր հերթին Ալիևը 3 ասել է, որ Հայաստանը 2 անգամ ապրիլի 29-ին և մայիսի 7-ից 11-ին չեղարկել է արդեն համաձայնեցված հանդիպումները, նա Հայաստանից նոր ժամկետ է սպասում։ Մոսկվան և Բաքվում ոգեշնչված Հայաստանի դեմ ահաբեկչական պատերազմի արդյունքներով և եռակողմ հայտարարությանը Հայաստանի Հանրապետության կառավարության հավատարմությամբ փորձում են Հայաստանին պարտադրել խաղաղության պայմանագրի վերջնագրերը պատերազմի արդյունքների ճանաչում և 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրերի վերաթարմացում Հայաստանի նոր կորուստների հաշվին։ Իրանի և ԱՄՆ կոշտ հայտարարություններից հետո Երևանը առաջ քաշեց իր 6 կետերը։ Արդյոք դա կստիպի պաշտոնական Երևանին փոխել ամեն գնով խաղաղություն, մուրալու իր խղճուկ կուրսը։ Ալիևը Լիտվայի նախագահի հետ զրույցում ասել է, որ Եվրամիությունը կապի մեջ է երկու կողմերի հետ համաձայնության գալու համար։ Իր հերթին Եվրոպական դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելը նշել է, որ մենք դեռ շատ հեռու ենք դրանից, բայց թե դա տեղի ունենա, Եվրամիության կգործադրի բոլոր ջանքերը, նպաստելու Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղ համաձայնագրի կնքմանը։ Հակամարտության վերսկսումը կանխելու համար Հայաստանին անհրաժեշտ է միջազգային երաշխիքներ։ Ռուսաստանն իր հերթին չի բացառում, որ հնարավոր են միջադեպեր։ Մարիա Զախարովան հայտարարել է, որ սահմանային որևէ միջադեպ կանխելու համար անհրաժեշտ է, որ Ադրբեջանը հայկական սահմանի սահմանազատման հանձնաժողովը սկսի աշխատանքը։ Բաքուն և Մոսկվան կարող են դիմել բազմիցս կիրառած սահմանային նոր միջադեպերի, եթե Հայաստանը պնդի իր պայմանները։ Այս մասին Փաշինյանը Մոսկվայում խոսել է Պուտինի հետ, թե նրան ավելի շատ մտահոգում էին, ինչպես գրում են ռուսական լրատվամիջոցները Հայաստանի ներքին գործընթացները։